Lilith Galstian. Հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին, բայց մինչ այդ, դաշնակցության գաղափարախոսության վերաբերյալ ակնհայտ խեղաթյուրված եւ մտածածին պատկերացումներին անդրադառնալու կարիք չեմ տեսնում, եւ մեկ անգամ եւս հայտարարում եմ, որ Հայաստան դաշինքը ոչ թե դեմ է սահմանազատմանը, այլ հակասահմանադրական կանոնակարգին եւ հակապետական այս փաստաթղթի լեգիտիմացնելուն մասնակից չի եղել։ Իսկ հիմա հարցս. Շուտով Բաքվում տեղի կունենա ՄԱԿ-ի կլիմայական գագաթնաժողովը COP29, որը հնարավոր դարձավ նաև Հայաստանի համաձայնությամբ։ Այս որոշումի նախորդել է Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիան եւ Արցախահայության էթնիկ զտումը։ Արևմտյան բազմաթիվ իրավապաշտպան կազմակերպություններ եւ քաղաքական գործիչներ իրենց ընդվզումը արտահայտեցին կոռուպցիայով, ավտորիտար ռեժիմով, քաղաքական դատարկյալներով եւ բնապահպանական վատթարագույն ցուցանիշներով հայտնի Ադրբեջանում այս կարևորագույն համաժողովը անցկացնելու կապակցությամբ։ Հստակ է, որ Բաքուն այս խոշոր հավաքը օգտագործելու է իր միջազգային հեղինակությունը բարձրացնելու, ինչպես նաեւ ագրեսորի վարկանիշը խմբագրելու ուղղությամբ։ Այսօր քաղաքակրթ աշխարհը փորձում է օգտագործել այս առիթը Բաքվի վրա ճնշումներ գործադրելու եւ մասնավորապես հայ գերիներին քաղաքացական անձանց, ինչպես նաեւ Արցախի պատանդառված ռազմաքաղաքական ղեկավարությանը ազատ արձակելու ուղղությամբ։ Անօրինական կալանավորումների վերաբերյալ եղել են բարձր մակարդակով մի շարք հայտարարություններ, սեփական երկրների ղեկավարության վրա ճնշումների պահանջներով հանդես են եկել ԵԽԽՎ-ի մի շարք պատգամավորներ, 60-ից ավելի ԱՄՆ կոնգրեսականներ, միջազգային կազմակերպություններ, Human Watch-ը, Amnesty International-ը ծավալուն աշխատանքներ են կատարում հայ դատի գրասենյակները եւ ակնհայտ է, որ այս ամենը կարող է արդյունավորվել հատկապես պաշտոնական Երևանի հետ համահունչ ջանքերով։ Եվ կոնկրետ հարց ուղղված Նիկոլ Փաշինյանին, կոնկրետ հարց. արդյոք պաշտոնական Երևանը պատրաստվում է COP29-ին ընդառաջ հրապարակային պաշտոնական դիրքորոշում հայտնել եւ հանդես գալ հայտարարությամբ, պահանջ ներկայացնելով Բաքվին բոլոր բանտարկյալների վերադարձի հարցով։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պան վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Գասցյան հարցի համար, բայց չեմ կարող չանդրադառնալ ձեր նախաբանին, որովհետև տեսեք, ասցիք, որ դու Հայաստան խմբակցությունը դեմ չի սահմանազատմանը, մենք դեմ ենք հակասահմանադրական փաստաթղթին եւ գործընթացին, առանց նկատելու, որ հարցը չէր կարող գալ հասնել ազգային ժողով, եթե չլիներ սահմանադրական դատարանի համապատասխան եզրակացությունը փաստաթղթի Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը համապատասխանեցնելու մասին։ Երկրորդը, ձեր հարցի ձևակերպման մեջ դուք փաստացի իրավացիորեն նշեցիք, որ COP29-ը Բաքվում անցկացվում է, այդ թվում Հայաստանի դիրքորոշման շնորհիվ։ Եվ միանգամից անցում կատարեցիք նրան, թե արդյոք պատրաստվում է Հայաստանի Հանրապետությունը ջանքեր գործադրել, որպեսզի գերեվարված քաղաքացիները վերադառնան։ Բաց թողեցիք իմ կարծիքով մի շատ էական հանգամանք, որ դուք ասում եք, այ տեսեք, ձեր հարցի մեջ էդ էր տենց զուգահեռ ակնարկը, որ տեսեք, Հայաստանը համաձայնվել է, որ COP29-ը Բաքվում տեղի ունենա։ Իսկ որ Հայաստանը համաձայնվել է, որպեսզի Հայաստան վերադառնան 32 գերեվարված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, դուք չգիտեմ ինչի այդ մասը բաց թողեցիք։ Ինչ վերաբերվում է մնացած հատվածներին, ես կարծում եմ, եւ դա մեր դիրքորոշումն է, որ COP29-ը ընդհանրապես լավ առիթ է, որպեսզի մենք ուշադրություն կենտրոնացնենք նաև մեր տարածաշրջանում առկա և հրատապ բոլոր խնդիրներին, խաղաղության գործընթացին, տարածաշրջանի կայունության և զարգացման հարցերին, ինչ վերաբերվում է գերեվարված անձանց խնդրի լուծմանը,
ասել եմ եւ շարունակում եմ ասել, որ մենք մեր բոլոր աշխատանքային քննարկումներում եւ հանդիպումներում այդ հարցերը բարձրացնում ենք եւ շնորհակալ ենք բոլոր այն երկրներին եւ կազմակերպություններին, ովքեր շարունակում են պահել իրենց օրակարգում այդ հարցը եւ մենք նույն հետեւականությամբ շարունակելու ենք աշխատել։ Արձագանք. Ինչ վերաբերում է կանոնակարգի հակասահմանադրականությանը, մեկ երեք չէ առաջին օրը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում գրեթե 3 ժամ Հայաստան Դաշնքի պատգամավորներով հիմնավորել ենք այն բոլոր կետերը հոդված առ հոդված, որոնք հիմք են տալիս մեզ հրապարակայնացնելու այդ փաստաթղթի հակասահմանադրականության վերաբերյալ։ Հիմա դա թողնենք մի կողմ, որտեղ հարցը շատ կոնկրետ է։ Հարցը շատ կոնկրետ է, եւ եթե դու պայմանավորվածություն, Հայաստանը պայմանավորվածությունը ձեռք բերել 33 գերիների վերադարձի առնչությամբ եւ միգուցե այդ փոխադարձաբար ձեռք եք բերել, ասում եք ինձ, այո, համաձայնության եք եկել, մի խոսքով փոխադարձ զիջումային կոպի դիմաց, հրաշալի է, շատ լավ է, 33 գերիների վերադարձը ողջունել է։ Հիմա մենք ունենք մեկ այլ առիթ, Հայաստանի պաշտոնական, Հայաստան ունի մեկ այլ առիթ, առաջիկայում կոպ 29-ի ընդառաջ, ես չգիտեմ, Հայաստանը մասնակցում է թե ոչ, որտեղ դեռ պաշտոնական հաստատում չկա, նույնիսկ եթե մասնակցում է կամ ոչ, արդյոք հարցս այդ էր, հրապարակային, որտեղ մենք այնտեղ ունենք գերիներ, պաշտոնական թվերով դրանք 30-33-ն են, 23-ից 33-ը դժվարանում եմ հստակտիվ այստեղ հնչեցնել, բայց կա ռազմաքաղաքական ղեկավարությունը, պատանդառված այլ անձինք, քաղաքացիական, ուրեմն քաղաքացիական կալանավորներ եւ գերիներ, եւ արդյոք ճիշտ այն պահին, երբ որ միջազգային հանրությունը, ԵԽԽՎ, տարբեր երկրների կոնգրեսականներ, պատգամավորներ, եվրոպական մի շարք բարձր մակարդակներ, արտաքին գործերի մակարդակ, Շվեցարիա, Կանադայի արտգործնախարար եւ այլն խոսում են այս պահին այնտեղ պատանդառված գերիների վերադարձի մասին, եւ հատկապես բռնատիրոջ, այսպես կարգավիճակ ունեցող ավտորիտար Ադրբեջանին, հատկապես մարդու իրավունքների այդ համալին են դնում որպես քննարկման առարկա, միթե ճիշտ պահը չի, որպեսի Հայաստանը հանդես գա պաշտոնական հայտարարության պահանջով մնացյալ գերիների եւ հատկապես ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձը, որ մեզանից յուրաքանչյուրի ազգային արժանապատվության, Հայաստան պետականության արժանապատվության խնդիրն է, պետության, անկախ թե քաղաքական, այդ մարդկանց, հայ մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ նաեւ Հայաստանի պաշտոնական, չէ՞, մենք ազգային անվտանգության ռազմավարությամբ դեռ շարունակում ենք լինել նրանց իրավունքների երաշխավորը։ Դուք հստակ ինձ պատասխանեք, պատրաստվում եք կոպ 29-ի նախորդին Հայաստանը պաշտոնապես պահանջել, հայտարարել որևէ փաստաթղթով գրավոր, ոչ թաքնված, այդ վերադարձը դժգոհում հայտնել է։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն ես ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել այն փաստի վրա, որ երբ որ դեկտեմբերին մեր 32 գերեվարված եղբայրները վերադարձան, դա վերադարձան ոչ թե այն պատճառով, որ մենք պաշտոնական եւ հրապարակային հայտարարություններ էինք անում, այլ վերադարձան այն բանի շնորհիվ, որ մենք աշխատանքային մակարդակում փնտրում էինք եւ գտնում էինք հնարավորություններ նրանց վերադարձնելու համար։ Ամեն պահի մենք գնահատում ենք, թե գործողությունների որ տրամաբանությունը առավել արդյունավետ կլինի տվյալ իրավիճակում, որովհետեւ կարող ենք պաշտոնական հայտարարություն անենք, դա հեշտացնի նրանց վերադարձի գործը, կարող ենք պաշտոնապես հայտարարություն անենք, դա դժվարացնի նրանց վերադարձի գործը, կարող ենք պաշտոնական հայտարարություն անենք, դա անհնար դարձնի նրանց վերադարձի գործը, կարող ենք մենք պաշտոնական հայտարարություն անել եւ դա ընդհանրապես փակի վերադարձի բոլոր հեռանկարները։ Այսինքն հիմա մենք գործում ենք հետեւյալ տրամաբանությամբ, մենք գնահատում ենք այսօր ինչը արդյունավետ կլինի եւ անում ենք այն, ինչ որ ամեն արդյունավետն է մեր գնահատմամբ եւ ունեցած տեղեկություններով։ Որ պահին կգնահատենք, որ մեր կողմից պաշտոնական հայտարարությունն է պակասում հարցը լուծելու համար, ռոպե առաջ այդ պաշտոնական հայտարարությունը կանենք։ Շնորհակալություն։ Արմենուի Գյուրեղյան։